Օգոստոսի 28-ից 30-ը Ծաղկաձորում լոռեցի շուրջ 300 երիտասարդների համար Հայաստանի երիտասարդական հիմնադրամի, Տաշիր բարեգործական հիմնադրամի և Վանաձորի քաղաքապետարանի աջակցությամբ կազմակերպվել էր երրորդյա երիտասարդական հավաք։ Մեկ մարզի երիտասարդներ են հավաքված և այս շփումները, այս կապերը նաև հնարավորություն կտան հետագայում և ձեր անձնական կապերի և գործունեության ընթացքում առավել արդյունավետ դարձնելու։ Նախընտրական քարոզարշավի շրջանակներում Ծաղկաձորում Վանաձորի քաղաքապետի թեկնածու Սամվել Դարփինյանը հանդիպում ունեցավ Լոռու մարզի երիտասարդների հետ։ Հաճախակի չի լինում, որ մենք կարողանանք երիտասարդների հետ հանդիպենք, բայց ես տարեկան մի քանի անգամ կարողանում եմ ժամանակ գտնել և երիտասարդների հետ հանդիպել, թե բուհերում, թե հասարակական կազմակերպություններում, թե նաև միջոցառումների ժամանակ։ Շատ եմ կարևորում այս կարգի հանդիպումները, որովհետև մեր երիտասարդները շփվում են միմյանց հետ, իրենց տրամադրությունները, իրենց մտորումները, ինչու ոչ նաև մտածածները իրար հետ մտքերի փոխանակում կատարում, որը նաև իրենց շատ օգտակար է լինում անձնական կյանքում։ Հանդիպման ժամանակ ուսանողների կողմից հնչեցին բազմաթիվ հարցեր ժամանցային կենտրոնների բացման, բնագիտական գիտությունների և տուրիզմի զարգացման, ինչպես նաև նոր աշխատատեղերի ստեղծման հետ կապված։ Երիտասարդներին ամեն հարցում ես աջակից եմ, իր պատասխաններում նշեց Սամվել Դարփինյանը։ Ի ուրախություն բոլորիս, երրորդյա նախատեսվող հանգստի շնորհիվ զգացում եմ, որ ինչ-որ կառուցողական մթնոլորտ կա և փորձում ենք սառույցը տեղից շարժվել դեպի դրական բևեռ, կարծում եմ։ Գերի Բաղդասարյան, ես ուղղակի ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ, Տաշիր հիմնադրամի և Հայաստանի երիտասարդական հիմնադրամի մեզ լավագույն հանգիստ և շփվելու հնարավորություն ընձեռնելու համար։ Գաղտնիք չէ, որ մեզանում ուսանողների մեջ այսպիսի հնարավորություն, որ դուք եք մեզ ընձեռնել և միակ հնարավոր տարբերակն է Ծաղկաձորում այսպիսի լավ ժամանակ անցկացնելու համար։ Ուզում եմ տեղեկացնել ձեզ, որ մեր առօրյան շատ հետաքրքիր և հագեցած է, այստեղ շատ լավ է անցնում։ Եվ ուզում եմ ձեզ վստահեցնել, որ այստեղ հավաքված են Վանաձոր քաղաքի և Լոռու մարզի ակտիվ և գործունեան երիտասարդները, ում համար միևնույն չէ իրենց երկրի և քաղաքի ապագան, և մենք բավականին հետաքրքրված ենք Վանաձոր քաղաքում կատարվելիք ընտրություններով և վստահեցնում եմ ձեզ, որ մենք հրաժարվելու ենք իօքուտ կարգության, ամուր կամքի և փորձի և կոչ եմ անում այստեղ գտնվող բոլոր երիտասարդներին միահամուռ մասնակցել սեպտեմբերի 9-ին կայանալիք Վանաձորի քաղաքապետի ընտրություններին և մեջբերել Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանին։ Շատ ուրախ եմ, որ մեր երիտասարդները այսքան կազմակերպված են ու օժտված, կարողանում են հետաքրքիր առաջարկություններ անել, լինել խոհեմ ու շրջահայաց, իր խոսքում նշեց Սամվել Դարփինյանը։ Հանդիպման վերջում երիտասարդական հավաքի ժամանակ կազմակերպված շախմատի և սեղանի թենիս մարզաձևերի առաջին, երկրորդ և երրորդ տեղերը գրաված ուսանողները պարգևատրվեցին պատվոգրերով ու գավաթներով։ Լիա Ներկարարյան, Գարիկ Հովհաննիսյան, Լոռի հեռուստաընկերություն։